Պահակապարիկային ծառայության պատանդ պահված աշխատակիցներին ազատ արձակելու ուղղությամբ Ժիրայր Սեֆիլյանի հետ բանակցություններ դեռ չեն տարվում։ Մոտ 2 ժամ առաջ լրագրողներին հայտնեց փոխոստիկանապետ Հունան Պողոսյանը, իսկ պատանդառուների հետ բանակցությունները շարունակվում են։ Ովքեր են բանակցողները, փոխոստիկանապետը շատ չկոնկրետացրեց։ Համապատասխան կոնտակտային սպա, որը բանակցում է ներսում գտնվող համապատասխան անձի հետ։ Բանակցության առարկան ստեղծված իրավիճակի հանգուցալուծումն է, պայմանները երկու կողմերի համար էլ մնում են նույնը։ Մեր պահանջը միանշանակ ձեզ ծանոթ է, չեմ ավելորդ համարում կրկին եւս մեկ անգամ կրկնում եմ եւ ձեր համար եւ իրենց համար ազատ արձակել բոլոր պատանդներին, դադարեցնել իրավիճակի սրումը, ապակայունացումը, հանձնվել իշխանությունների։ Փոխոստիկանապետը չբացառեց, որ բանակցությունների ընթացքում կարող են լինել նաև փողզիչումներ, ինչպիսի դարձյալ չմանրամասնեց։ Փողզիչումների գնալու տարբերակը պետք է լինի երկուստեք, երբ որ իրենց կողմից կտեսնենք համապատասխան adekvat քայլ, կլինի համապատասխան adekvat քայլ նաև մեր կողմից։ Ներկայումս համապատասխան օպերատիվ հետախուզական եւ կանխարգելիչ միջոցառումները իրավապահ մարմինների կողմից շարունակվում են։ Պատշաճ ժամկետներում ձեզ կտրվի պատշաճ ինֆորմացիա։ Իդեպ փոխոստիկանապետի տեղեկացմամբ 3 օրվա ընթացքում բերման ենթարկված բոլոր անձինք ազատ են արձակվել։ Մարիամ Բարսեղյան, Բարազդատ Եղիազարյան, Երկիրն Այսօր։